Biz nasıl Karabağ'a girdiysek Tek millet, tek bayrak, tek vatan, tek devlet. Türk'ün yolu Zengezur'dan, Karabağ'dan geçti. Եթերում իրական Թուրքիա նախագիծն է, բարև ձեզ։ Հայաստանում մի քանի օրից սպասվող ընտրությունները թուրքական ուշադրության կենտրոնում են։ BBC-ի թուրքական ծառայությունն է ծավալուն հոդվածով ներկայացրել Փաշինյանի մրցակիցներին։ Սամվել Կարապետյանին ինչպես միշտ ներկայացնում են որպես միլիարդատեր Ռուսաստանից, որը հիմա դատարանի առաջ է կանգնել իշխանությունը զավթելու հրապարակային կոչի մեղադրանքով։ Ռոբերտ Քոչարյանի առաջնորդած դաշինքի մասին գրում են ընտրությունները գոյության հարց են համարում եւ հանձնառու են դադարեցնել այն, ինչը կոչում են Ադրբեջանին զիջումների շղթա։ Եվ ներկայացնում են նաև Գագիկ Ծառուկյանին գրելով նրա առաջարկ Հայաստանին կոչված նախընտրական ծրագիրը առաջնահերթություն է տալիս Ադրբեջանի հետ խաղաղությանը, հավասարակշռված արտաքին քաղաքականությանը, տնտեսական աճին եւ սոցիալական հարցերին։ Նիկոլ Փաշինյանին գլխավորապես ներկայացնում են որպես իրական Հայաստան գաղափարախոսության հեղինակ։ Փաշինյանն իր քաղաքականությունը, որը որոշների կողմից քննադատվում է զիջումների համար, բացատրում է իրական Հայաստանի գաղափարախոսությամբ Անկարայի համալսարանի պրոֆեսոր Յիլդիզ Դևեջի Բոսքուշը այս մոտեցումը նկարագրում է որպես քաղաքականություն, որն ուղղված է Հայաստանի պետականության, ինքնության, արտաքին քաղաքականության եւ ազգային առաջնահերթությունների վերաիմաստավորմանը։ Եվ Փաշինյանի մոտեցումը նկարագրում է որպես պրագմատիկ քաղաքական տեսլական։ Փաշինյանի պրագմատիզմին եւ նրա իրական Հայաստանի գաղափարախոսությանն ուղղված ավելի ջերմ խոսքեր եւս կան թուրքական մեդիայում, որովհետեւ Փաշինյանը հենց այս գաղափարախոսության շրջանակում հայոց պատմությանը, Արարատին, ցեղասպանությանը առնչվող իր ընկալումների պատճառով է Թուրքիայի ֆավորիտը։ Իրական Թուրքիա նախագծի այս թողարկմանը դիտեք։ Փակել աչքերն ու ականջները տրվելով Ալիևի խաղաղության պատրանքին, թե տեսնել ինչպես է օկուպանտը հայերին անվանում թշնամի։ Düşmən torpaqlarımızdan qovuldu. Հայաստանն ինչ որ երթուղի, ինչ որ կայարան կլինի թուրք-ադրբեջանական հորդայի համար։ Biz təkcə deyək hansısa bir marşrut deyilik, hansısa bir stansiya deyilik. Ալիևի ուղերձը ոչ թե Փաշինյանին, այլ Հայաստանի հաջորդ իշխանությանը, ինչ է պատրաստում Բաքուն հունիսի 7-ից հետո։ Həm də erməni siyasi elitalarına bir mesaj verildi ki Զանգեզուրի միջանցքը միավորում է ամբողջ տարածաշրջանը, Թրամփի միջանցքը բաժանում է։ Թուրքերը սկսել են Թրամփի ուղում ամերիկյան ներկայությունից ազատվելու մեդիա պատրաստությունը։ Zengezur koridoru bütün bölgeyi birleştirirken Trump koridoru ise bu bölgeyi birbirinden ayıran bir rol. Եվ հարցազրույց այսօր գերմանացի պատմաբան Միխայիլ Հեզեման հայրը պետք է ճանաչեն ով է իրենց բարեկամն ու հայրապետը եւ ով է վտանգավոր փորձեր անում նոր դաշնակիցների հետ։ Armenians should really recognize who is its friend and father and who is making dangerous experiments with new allies, experiments which can very quickly go wrong. Եվ այսպես հայկական բանակի զորահանդեսի պահին հայկական բանակի ջախջախման մասին է խոսել թշնամին։ Բաքվի օկուպանտը Արցախում էր ու թեև զորահանդեսի մասին ուղիղ չի խոսել, ինչպես հայտնել էր ինքը Փաշինյանը, այս հարցը նախապես քննարկել էր Բաքվի հետ, թշնամին լռել չէր կարող։ Düşmən torpaqlarımızdan qovuldu. Ermənistan ordusu tamamilə darmadağın edilmiş. Թշնամին վռնդվեց մեր հողերից։ Հայաստանի բանակն ամբողջությամբ ջախջախվեց։ Այսօր մենք հանգիստ ապրում ենք որպես հաղթանակած ժողովուրդ, որպես հաղթանակած պետություն։ Հանգիստ ապրում ենք որպես հաղթած ժողովուրդ, հաղթած պետություն։ Այս մեկ նախադասությամբ թշնամին ցույց է տալիս իր ընկալումը, թե ինչպես է հնարավոր այս տարածաշրջանում հանգիստ ու խաղաղ ապրել իրականում, երբ Հայաստանում շարունակում են կրկնել, թե պատմության եւ իրականության միջև սահմանազատում են արել ու խաղաղություն բերել։ Պատմության եւ իրականության միջև տեղի ունեցել սահմանազատում եւ սահմանագծում, ինչը նշանակում է, որ պատմությունը մեզ համար ոչ թե ապագայի մեջ մտնելու խոչընդոտ է, այլ ապագայում, որ այսօր է, անցյալի ողբերգությունները եւ ձախողումները չկրկնելու ուղեցույց։ Ահա թե ինչ է հիշեցնում Փաշինյանի հաստատած խաղաղության մասին Ալիևը։ Əldə edilmiş sülh bizim şərtlərimiz
əsasında olmuş. Խաղաղությունը, որին հասել ենք, հաստատվել է մեր պայմաններով։ Հայաստանի խաղաղության միակ իրական երաշխավորի հայկական բանակի պատմությունը մարտական ուղին զորահանդեսին չներկայացվեց, բայց օկուպանտը խոսելով Արցախում պատերազմի մասին, փորձելով ներկայացնել իր հզորությունը, հերթական անգամ ցույց տվեց, որ նախկինները բանակի եւ քաղաքական ղեկավարությունը 7 պաշտպանական գիծ էին կառուցել ոչ հանձնելու համար։ Siz də yaxşı bilirsiniz bu ərazilərdə yaşamış insanlar Այս տարածքներում ապրած լինելով դուք լավ գիտեք, թե ինչ բարդ ռելիեֆ է այստեղ, ինչպես նաև Լաչինում, Քարվաճարում, Ֆիզուլիում, Ջաբրայելում։ 7 müdafiə xətti, minalar. Այնտեղ պաշտպանության 7 գիծ է եղել, ականներ են եղել։ Ալիևն արել է եւս մեկ հայտարարություն, որն ուշադրության է արժանի, որովհետև հետևողականորեն առաջ է մղվում պատերազմից ու հատկապես Մոսկվայի հետ Բաքվի աղմկոտ կոնֆլիկտներից հետո։ Müstəqillik bu böyük nemətdir, böyük Անկախությունը մեծ օրհնություն է, մեծ նվաճում, սակայն իրական անկախությունը լինում է այն ժամանակ, երբ երկիրը կարողանում է վարել անկախ քաղաքականություն։ Bax Azərbaycan o ölkələrdən. Ադրբեջանը հենց այդպիսի երկիր է։ Այսօր աշխարհում կա մոտավորապես 200 անկախ պետություն, սակայն չի կարելի ասել, որ բոլորը իսկապես անկախ են։ Մենք անկախ պետություն ենք բառի իսկական իմաստով։ Թուրքիայի ստեղծած արհեստածին միավորման բռնապետը խոսում է ինքնուրույնությունից եւ անկախությունից։ Ալիևի ինքնուրույնության եւ անկախության չափը պարզորոշ ցույց տվեցին Նախիջևան ընկած հրթիռները։ Ալիևը նախ հիստերիկ արձագանքեց, սպառնալով պատասխան հետո նրա անկախությունը մի քիչ զսպեցին Թուրքիայից, հիշեցնելով, որ միայնակ Ադրբեջանը չի կարող Իրանի դեմ դուրս գալ եւ Թուրքիայի հաշվին պետք չէ սպառնալ Իրանին, որովհետեւ այդ խառը պահին Թուրքիա-Իրան հարաբերություններում հավասարակշռությունը կարևոր էր հենց Թուրքիայի անվտանգության եւ քրդական ռումբի պայթյունը զսպելու համար։ Սա ցույց է, որ Ադրբեջանը թուրքական գործիք է։ Հայ-թուրքական հարաբերություններում արտաքինից բարեկիրթ ու կարգավորման գնացող թուրքերի բութ գործիքը հայրի դեմ։ Եվ այս թեմայի վերջում իրանագետ Վարդան Ոսկանյանի դիտարկումը։ 3 Բաքվի բարբարոսական վարչախմբի Սինլեքոր բարագլուխը բռնազավթված Արցախում հայրից կրկին անվանել է թշնամի, հպարտացել, որ վռնդել է մեզ, նշել, որ Հայաստանի բանակն ամբողջովին ջախջախվել է եւ որ խաղաղությունը հաստատվել է Ադրբեջանի պայմաններով։ Մենք կարող ենք դիցուկ մեր աչքերն ու ականջները փակել եւ տրվելով անհիմն պատրանքներին պատկերացնել, որ թշնամին փոխվել է եւ որ մեզ նրա հետ հարաբերություններում սպասվում է պայծառ ապագա, բայց իրականությունը բոլորովին այլ է։ Արցախում հնչեցրած հայտարարություններից 4 օր անց Ալիևը Բաքվում հայրի դեմ թուրքերի հաջորդ օպերացիայի մասին էր խոսում, բայց մինչև ներկայացնելը, եթե թուրքերը հաշվի առնելով նախընտրական գործընթացը եւ Փաշինյանի զգայուն դիրքերը լռում են Զանգեզուրի Միջանցք կոչվածի մասին, անգամ տրանսպորտի եւ ենթակառուցվածքների նախարար Հուրալօղլուն, որն ամեն շաբաթ էր խոսում թուրքական որևէ հեռուստաալիքի եթերում այդ Միջանցքի մասին, արդեն մի քանի շաբաթ է Զանգեզուրի Միջանցք ֆրազը չի արտաբերել։ Անգամ Էրդողանը թուրքական պետությունների սամիթին անուղղակի խոսեց։ Միջին Միջանցքը կարևորեց, որ իմաց պահանջում է դարձնել Թրամփի անխոչնդոտ ուղին։ Փաշինյանն էլ հրապարակավ ասում է, հուսով է այդպես էլ կլինի։ Hürmüz Boğazı merkezli krizin de gösterdiği üzere ortak koridor başta olmak üzere. Ինչպես ցույց է տալիս Հորմուզի նեղոցի շուրջ կենտրոնացած ներկա ճգնաժամը, թուրքական աշխարհակապող տրանսպորտային նախագծերը, մասնավորապես Միջին Միջանցքը, կշարունակեն առաջնահերթություն լինել առաջիկա տարիներին։ The Trip Route project, together with the opening of communications between Armenia and Turkey, have full potential to become an important component of the middle corridor. Ալիևը սակայն ամեն ինչ բաց է ձևակերպում եւս մեկ անգամ արհամարելով Զանգեզուրի Միջանցք ֆրազի դեմ Փաշինյանի սաստող տոնը։ Զանգեզուրի Միջանցքը, որը դառնալու է արևելք-արևմուտք Միջանցքի ճյուղը, անկասկած կառուցվելու է համաձայն այն փաստաթղթի, որը Սպիտակ տանը ստորագրվել է Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի, Հայաստանի վարչապետի եւ իմ կողմից անցած տարվա օգոստոսի 8-ին։ Զանգեզուրի Միջանցք կոչվածն անկասկած կառուցելու մասին Ալիևը խոսում է Հայաստանում նախընտրական վերջին շաբաթվա ընթացքում, նկատում են նրա մեդիա խամաճիկները, բացատրելով, թե սա ուղերձ է միաժամանակ հայ ընտրողին եւ հայկական քաղաքական վերնախավին։ Ermənistan
tarixində doğrudan yeni bir səhifə aça bilər. Հայաստանի պատմությունը փոխող նոր էջ կարող է բացվել եւ պատճառը, որ նախագահը շեշտեց, դա ընտրություններից կարճ ժամանակ առաջ այն է, որ հայ հասարակությունը ընտրության օրը կրկին մտածի։ Bir mesaj verildi ki, bu məsələ Azərbaycanın gündəliyində qalır və post seçki dövründə də Azərbaycan bu məsələni xüsusi vurğulayacaq. Բացի այդ, ուղերձը Հայաստանի քաղաքական վերնախավին, որ այս հարցը մնում է Ադրբեջանի օրակարգում եւ որ Ադրբեջանը շեշտը կդնի այս հարցի վրա հետընտրական շրջանում, Հայաստանին նաեւ ուղերձ հղվեց, որ եթե ցանկանում է տեղ ունենալ տարածաշրջանային հաղորդակցության ցանցում, ապա այդ ուղին անպայման եւ անկասկած կհանգեցնի Զանգեզուրի միջանցքի բացմանը։ Փաշինյանը գիտի, որ հետընտրական գլխավոր հարցը հենց Սյունիքով անխոչնդոտ անցումն է լինելու, հետևաբար Ալիևի ուղերձը մյուսների համար է։ Սա նշանակում է, որ Բաքվում դիտարկում են ընտրությունների արդյունքներով ոչ թե Փաշինյանի իշխանության մնալը, այլ ընդդիմության հաղթանակը։ Եվ փաստացի ընդունելով, որ Հայաստանում ընդդիմությունը գիտակցում է, թե ինչպես են փորձում Հայաստանը վերածել ուղղակի ինչ-որ երթուղու, ինչ-որ կայարանի։ Məsələn, Ermənistandan fərqli olaraq Azərbaycan və Azərbaycan dövlət şuuru da onun insanlarında da və cəmiyyətimizdə də ondan ibarət ki, biz təkcə deyək hansısa bir marşrut deyilik, hansısa bir stansiya deyilik. Ի տարբերություն Հայաստանի, Ադրբեջանի եւ ադրբեջանական պետության եւ մեր հասարակության գիտակցությունն այնպիսին է, որ մենք պարզապես ինչ-որ երթուղի, ինչ-որ կայարան չենք։ Մենք համաշխարհային քաղաքականության հիմնական խաղացողներից մեկն ենք։ Ադրբեջանը դիրքավորում են ոչ ավել ոչ պակաս համաշխարհային քաղաքականության հիմնական խաղացող, իրական Թուրքիայի նախորդ թողարկումներում ցույց ենք տվել, որ նույնն անում է նաև Թուրքիան։ Այս երկուսը փորձում են ընդլայնել իրենց ազդեցությունը դեպի Կենտրոնական Ասիա ու միավորել թուրքական աշխարհը, բայց դա հնարավոր է միայն հայերի հաշվին։ Հայկական տարածքների, Նախիջևանի, հետո Արցախի, հիմա Սյունիքի։ Թուրքերն ավելացնում են իրենց կշիռը այս պահին Սյունիքի հաշվին։ Ինչ է ստանում Հայաստանը։ Խաղաղության խաչմերուկ, ինչպես պնդում է Փաշինյանը, թե դառնում է կայարան Թուրքերի անխոչնդոտ անցուդարձի համար, ինչպես իրողություններն ընկալում են Բաքվում։ Մանավանդ երբ կա եւս մեկ մայրաքաղաք, որն այս պահին ցույց է տալիս իր ընկալումները, խոսքը Թեհրանի մասին է։ Իրանի հոգևոր առաջնորդի խորհրդական այդ երկրի նախկին արտգործնախարար Վելայաթի հայտարարությունը կա Թրամփի ուղու վերաբերյալ։ Կովկասում հաշվարկների փոփոխությունը եւ Թրամփի Զանգեզուրի միջանցք պարտադրված բառակապակցության խամրումը ցույց տվեցին, որ այժմ տարածաշրջանային միջանցքների քարտեզը գծում են ոչ թե Վաշինգտոնի սպառնալիքներով, այլ Թեհրանի ձևավորած դաշտային իրողություններով։ Այս հայտարարությունից հետո եղավ Միացյալ Նահանգների պետքարտուղարի կանգառը Երևանում, որից հետո լրագրողները Հայաստանի արտգործնախարարին հարցրեցին Թրամփի ուղու եւ Իրանի մտահոգությունների մասին։ Սրանք բաներ են, որը մի այսպիսի ասացված կա անգլերեն, ձևակերպում է game changer, իսկապես տեղի են ունենում հիմա Հայաստանում եւ Հայաստանի շուրջ այս ենթակառուցվածքներով բաներ, որոնք աշխարհաքաղաքական կամ աշխարհատնտեսական մեծ խաղի մեջ բաներ են փոխելու։ Այնպես որ Իրանը այստեղ հետաքրքրություններ ունի, հարցեր կար, փարատվեցին հարցերը եւ կփարատվեն եւ նաեւ պետք է հնարավորություն հետաքրքրությունների մասին խոսալ, նույնը նաեւ ՌԴ-ի մասով կարող եմ ասել։ Միրզոյանի այս հայտարարությանը հետևեց Իրանի արտգործնախարարության չափազանցություն չի լինի ասելը հերքում է։ Իրանի արտգործնախարարության մամուլի խոսնակ Բաղային հայտնել է, որ Իրանի դիրքորոշումը Հարավային Կովկասի հարցում չի փոխվել։ Իրանի Իսլամական Հանրապետությունը խորին կասկածամտությամբ է վերաբերվում Միացյալ Նահանգների չարամիտ մտադրություններին, որն աշխարհի տարբեր տարածաշրջաններում չարագործությունների եւ ագրեսիայի պատմություն ունի եւ հստակորեն հայտնել է իր դեմ լինելը Հարավային Կովկասում Միացյալ Նահանգների ապակայունացնող ներկայությանը։ Հարավային Կովկասում անվտանգության վերաբերյալ Իրանի Իսլամական Հանրապետության դիրքորոշումը հստակ է եւ այդ առնչությամբ որևէ տարակուսանք չկա, նշել է Իրանի արտգործնախարարության խոսնակը։ Եվ սա առնվազն ցույց է, որ եթե Հայաստանը չի ցանկանում Սյունիքը դարձնել թուրք-ադրբեջանական կայարան, ապա կարճելու տեղ ունի։ Ինչ է նշանակում Միացյալ Նահանգների ներկայությունը տարածաշրջանում Թուրքիայի, Իրանի եւ տարածաշրջանի համար։ Կանխատեսելիորեն հարցը բարձրացրել են թուրքական հեռուստաեթերում Հայաստանի քարտեզի եւ Սյունիքով Թրամփի անխոչնդոտ ուղու ֆոնին, որովհետեւ այնպես չէ, թե թուրքերն ամերիկյան ներկայությունից շատ գոհ են։ Թրամփի անունը եւ Սյունիքում թուրքականի փոխարեն ամերիկյան ներկայությունը ժամանակավոր լուծում են համարում դեռ
hանդուրժելով։ Avrasya çok kutuplu yeni bir dünyayı inşa ederken Մինչ Եվրասիան կառուցում է նոր բազմաբևեռ աշխարհ, Ատլանտյան ճակատը, որի գերիշխանությունը փլուզվում է, անկասկած անգործ չի նստում։ Հատկապես տարածաշրջանում Ամերիկայի Միացյալ Նահանգների, Իսրայելի եւ Իրանի հակամարտության պատճառով սրվող ներկա ճգնաժամի պայմաններում Zengezur koridorunu aldı, projeyi hızlandırdı. ԱՄՆ-ն քայլեր է արել Զանգեզուրի միջանցքը վերցնելով եւ արագացնելով նախագծի իրագործումը։ Bölgeye ABD'nin Այս նախագծով Վաշինգտոնը ձգտում է ինչպես հարված հասցնել Եվրասիային, այնպես էլ ներկայություն հաստատել Իրանի հյուսիսում։ Atlantik cephesi kendi hegemonik gücünü koruyor. Ատլանտյան ճակատը փորձում է պահպանել իր գերիշխանությունը եւ կանխել միաբևեռ աշխարհի վերափոխումը բազմաբևեռի։ Ki Zengezur koridorunun adının 99 yıllığına ABD'ye devri için süreç hızlandı. Զանգեզուրի միջանցքը 99 տարով Ամերիկայի Միացյալ Նահանգներին զիջելու գործընթացն արագացել է։ Այս շաբաթվա սկզբին ԱՄՆ-ի եւ Հայաստանի միջև ստորագրված նոր ռազմավարական շրջանակային համաձայնագիրը սրել է լարվածությունը Իրանի եւ Ամերիկայի միջև կրկին ուշադրության կենտրոնում պահելով Զանգեզուրի միջանցքը։ Trump yolu projesi Zengezur koridorunun bir bölgesel inisiyatif olmaktan çıkarılarak bir Amerikan kamusuna Թրամփի ուղի նախագիծը Զանգեզուրի միջանցքը տարածաշրջանային նախաձեռնությունից առավել դառնում է ամերիկյան սեփ։ Ուշադրության է արժանի այն, որ Թուրքիայից կարևորում են ոչ թե Ռուբիոյի եւ Միրզոյանի նախաստորագրությամբ եւս մեկ քայլ անելը դեպի Թրամփի ուղու բացումը, այլ այն, որ դա սրել է Իրանի դիմադրությունը, որովհետեւ թուրքերին պետք է այդ դիմադրությունը ամերիկյան ներկայությանը։ Երբ Իրանի դեմ Միացյալ Նահանգների եւ Իսրայելի պատերազմի օրերին Թուրքիան զուսպ էր եւ ի տարբերություն տարածաշրջանի մյուս երկրների իր տարածքը գոնե հրապարակավ չտրամադրեց Միացյալ Նահանգներին Իրանին հարվածելու համար, իրական Թուրքիայի եթերում նկատել էինք, որ գալու է օրը եւ Թուրքիան հիշեցնելու է Իրանին սա։ Ու հիմա արդեն կարող ենք ասել, որ այդ օրը եկել է, առնվազն մեդիա դրսևորումներով։ Անկարայում հույս են փայփայում, որ այժմ Իրանի համար կարող է ավելի ընդունելի լինել թուրքական ներկայությունը Սյունիքում։ Նախկին դիմադրությունը հուսով են թե կարող է չլինել կամ մեղմվել։ Կամ Թեհրանում կարող են ընտրել չարիած փոքրագույնը նախընտրելով Սյունիքում տեսնել ոչ թե ամերիկյան, այլ թուրքական տարածաշրջանային ներկայությունը։ Zengezur koridoru bütün bölgeyi birleştirirken Trump koridoru ise bu bölgeyi birbirinden ayıran bir rol. Քանի դեռ Զանգեզուրի միջանցքը միավորում է ամբողջ տարածաշրջանը, Թրամփի միջանցքը դեր է խաղում դրա բաժանման գործում։ Թրամփի ուղի նախագիծը Եվրասիայում հաստատվելու Ամերիկայի Միացյալ Նահանգների կարևոր քայլն է։ Ծրագրվում է, որ այդ կերպ Ամերիկայի Միացյալ Նահանգները Զանգեզուրի միջանցքով կհաստատվի նաև Իրանի հյուսիսում։ Մի կողմից թուրքերը թուրքական աշխարհը չեն ցանկանում միավորել ամերիկյան ներկայությամբ միջանցքով, մյուս կողմից թուրքական հեռուստաեթերից ընդգծում են նաև, որ Վաշինգտոնը դռներ է բացում Իսրայելի համար։ Ինչպես հայտնի է Էրդողանից մինչև Ֆիդան բողոքում են, որ Իրանից հետո Իսրայելի հաջորդ թիրախը Թուրքիան է։ Հետևաբար, Միացյալ Նահանգների գործողություններին դեմ են նաև այս պատճառով, բայց ուղիղ դիմադրել այնքան էլ չեն կարող, օգտագործում են Իրանի դիմադրությունը։ Projenin İran'la ABD arasında savaş sürecinin devam ettiği bir dönemde yeniden gündeme gelmesi de dikkat çekici. Tahran Zengezur koridoruna Հատկանշական է նաև, որ նախագիծը վերսկսվել է այն ժամանակահատվածում, երբ շարունակվում է Իրանի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների միջև պատերազմը։ Թեհրանը Զանգեզուրի միջանցքին մոտենում է իր ազգային անվտանգության տեսանկյունից եւ բազմիցս հայտարարել է, որ չի ցանկանում տարածաշրջանում երրորդ երկրների ներկայություն։ Անկամ թուրքերն արդեն սկսել են Թրամփի ուղուն իրանական դիմադրությունը օգտագործել իրենց օգտին Սյունիքում ամերիկյան ներկայությունը թուրքականով փոխարինելու նպատակով, որ թուրքերն այսպես էին վարվել Պարզ էր դեռ այն պահից, երբ Վաշինգտոնում Փաշինյանը ստորագրում էր Թրամփի անխոչնդոտ ուղու մասին փաստաթղթերը։ Հիմա գլխավոր հարցն այն է, թե ինչպես է Հայաստանը կարողանալու առաջն առնել թուրքական պլանի նոր գլուխը բարձրացնող երկրորդ մասի։ Առաջին մասը ամեն գնով անգամ ամերիկյան ներկայությամբ միջանցքը ուղին ստանալն էր։ Իրական Թուրքիա նախագծի երկրորդ մասում հարցազրույց է։ Այսօր գերմանացի պատմաբան Միխայիլ Հեզեման Վատիկանի գաղտնի արխիվներում հայոց ցեղասպանության փաստն ապացուցող 3000 փաստաթուղթ է գտել ու ներկայացրել մեկ գրքով։ Եթե Նիկոլ Փաշինյանը հարցեր ունի հայոց ցեղասպանության վերաբերյալ, մենք հայոց ցեղասպանության պատմությանն էլ պետք է վերադառնանք, պետք է հասկանանք լավ ինչ է տեղի ունեցել եւ ինչու է տեղի ունեցել։ Ապա գերմանացի պատմաբանն առաջարկում է կարդալ իր գիրքը։ Դրա հայերեն թարգմանությունը ներկայացնում է Մայրաթոր Սուրբ Էջմիածնի հրատարակչությունը։
Շնորհակալություն հարցազրույցի այս հնարավորության համար եւ բարի գալուստ Հայաստան։ Այս անգամ ձեր գրքի հայերեն թարգմանության եւ շնորհանդեսի համար։ Ինչով է տարբերվում հայոց ցեղասպանության մասին այս գիրքը մյուսներից, ում համար է նախատեսված ով է լինելու այս գրքի ընթերցողը։ Well, this book for the very first time publishes what we have in the Vatican archives about the Armenian genocide. I located about 3,000 documents on the Armenian genocide in the Vatican secret archives. Այս գրքով առաջին անգամ հրապարակվել է այն, ինչ մենք ունենք Վատիկանի արխիվներում հայոց ցեղասպանության մասին։ 2014-2015 թվականներին Վատիկանի գաղտնի արխիվում աշխատելու հնարավորություն եմ ունեցել։ Եվ այնտեղ գտել եմ մոտ 3000 փաստաթուղթ հայոց ցեղասպանության մասին։ Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայից պարզելով, որ դրանց մասին Հայաստանը, հայ պատմաբանները տվյալներ չունեն, ամբողջացրել եւ ներկայացրել եմ այս գրքում։ Գտնված փաստաթղթերն այնքան ազդեցիկ են, որ կարևորագույն գործոն դարձան Հռոմի Պապի, նաև Գերմանիայի Բունդեսթագի կողմից հայոց ցեղասպանությունը ճանաչելու որոշումը կայացնելու համար։ Որովհետև այս փաստաթղթերը, ապացույց փաստաթղթերը չեզոք աղբյուրից են, Վատիկանից, որտեղ արխիվացվել եւ պահպանվում են նամակներ Հռոմի Պապին Կոնստանտինոպոլսի հայ առաքելական եկեղեցու պատրիարքից, հայ կաթոլիկ եկեղեցու պատրիարքից, ինչպես նաև զեկույցներ միսիոներներից, որոնք Թուրքիայի արևելքի քաղաքներում էին եւ այնտեղ կատարվածի ականատեսն էին դառնում։ Սարսափելի բովանդակությամբ զեկույցներ ուղարկելով հայերի դեմ տեղի ունեցածի մասին։ Send horrible reports about what happened over. Also the book proves that it was not an accident, but really a planned genocide. Գիրքը նաև ապացուցում է, որ ցեղասպանությունը պատահականություն չէր, հանգամանքների բերումով չէր, այլ իրականում պլանավորված հանցագործություն էր, հենց ցեղասպանություն, որը ծրագրեցին եւ իրագործեցին Իթիհադ Վեկթերակիի երիտուրքերի առաջնորդները։ Թուրքիայի արևելքում քրիստոնյա տարի ոչնչացումը Օսմանյան կայսրության էթնիկ եւ կրոնական միատարածման քաղաքականության մի մասն էր։ Թուրքերը հավատում էին, թե դա կայսրությունն ավելի ուժեղ կդարձնի։ Եվ այս գիրքը ծրագրված ցեղասպանության փաստը, ինչպես նաև թուրքերի մտադրությունները եւ նպատակներն ապացուցում է փաստաթղթերով, որոնք առաջին անգամ են հրապարակվում հայերեն եւ այստեղ Հայաստանում։ With many documents which are published here in Armenia for the very first time. So our prime minister is claiming that we Մեր վարչապետը ցեղասպանության մասին պնդում է, թե դեռ պետք է հասկանանք ինչ է եղել եւ ինչու։ Well, your prime minister should read the book, and if he reads the book, he will find it out. It was a policy which you can call proto-fascism. Ձեր վարչապետը պետք է կարդա այս գիրքը։ Եթե կարդա, ապա կհասկանա, որ հայերի դեմ ցեղասպանություն իրագործվել է քաղաքականության շրջանակում, որը կարելի է անվանել պրոտոֆաշիզմ, որի գաղափարախոսությամբ միայն էթնիկ եւ կրոնական միատար պետությունը կարող է ուժեղ լինել։ Եթե համառոտ, ապա առաջին համաշխարհային պատերազմից առաջ Օսմանյան կայսրությունը կորցրել էր բազմաթիվ տարածքներ, հատկապես Բալկաններում եւ Հունաստանում, որովհետեւ այդ տարածքների քրիստոնյաները չցանկացան մնալ Օսմանյան կայսրության տիրապետության տակ։ Թուրքերն այս կորուստներից հետո որոշեցին ոչնչացնել քրիստոնեական տարը արևելքում, սարսափելով, որ հակառակ դեպքում կայսրությունը կկորցնի նոր տարածքներ։ Արդյունքում առաջին համաշխարհային պատերազմը օգտագործվեց որպես պատրվակ, որպես քող, որպեսզի իրագործվի ցեղասպանությունը, որի ընթացքում սպանվեց ընդհանուր առմամբ 2.5 միլիոն մարդ։ 1.5 միլիոնը միայն հայերն էին։ Սպանվեցին նաև հույներ, արամեացիներ, ասորիներ եւ այլ քրիստոնյաներ։ Թիրախավորված էին ոչ միայն հայերը, այլև Օսմանյան կայսրության արևելքի բոլոր քրիստոնյա ժողովուրդները։ Ձեր գրքի շնորհանդեսը տեղի կունենա մի քանի րոպեից Մայրաթոր Սուրբ Էջմիածնում եւ գիրքը տպագրել է Մայրաթորի հրատարակչությունը։ Սա կարևոր է։ Well, it's very important for me because Անշուշտ, շատ կարևոր է։ Ես կաթոլիկ եմ եւ աշխատում եմ Վատիկանում։ Մենք շատ լավ հարաբերություններ ունենք Նորին Սրբության հետ։ Relationship to His Holiness Karakin II since the time of John Paul II. We all respect him highly. Վատիկանում դեռ Հովհաննես Պողոս II-ի ժամանակներից ի վեր բոլորս բարձր են գնահատում ամենայն հայոց կաթողիկոսին որպես Աստծո իսկական մարդ։ So we are very shocked that the principle of the separation of state and religion. Այդ պատճառով նախ պետք է ասեմ, մենք ցնցված ենք, որ պետության եւ կրոնի, պետության եւ եկեղեցու տարանջատման սկզբունքը այս պահին չեն հարգում Հայաստանում եւ կառավարությունից հարձակումներ են լինում կաթողիկոսի դեմ, ինչը բացարձակապես սխալ է։
որովհետև ինչպես ասացի, պետության եւ եկեղեցու տարանջատումը ժողովրդավարության կարևոր սկզբունք է։ Այստեղ եմ նաև որպես ի նշան համերաշխության ամենայն հայոց կաթողիկոսին։ Արդյոք արտաքին աշխարհը դուք կաթոլիկ եկեղեցին ներկայացնող գիտնականը, եթե թույլ կտաք այսպես ձևակերպել, պատկերացում ունի, թե ինչու է այս ամենը տեղի ունենում Հայաստանի կառավարության եւ հայ եկեղեցու միջև։ Well, it happened because His Holiness the Patriarch criticized the policy of Prime Minister Pashinyan, but it is his right. Սա տեղի ունեցավ, որովհետև նորին Սրբություն կաթողիկոսը քննադատեց վարչապետ Փաշինյանի քաղաքականությունը։ Բայց դա նրա իրավունքն է, այսինքն Գերմանիայում եպիսկոպոսները անընդհատ քննադատում են քաղաքական գործիչներին։ Հռոմի Պապը քննադատում է նախագահ Թրամփի քաղաքականությունը, եւ նախագահ Թրամփը իհարկե կարող է մեկնաբանել եւ անպարկեշտ բաներ ասել Հռոմի Պապի մասին, բայց նա երբեք իրավունք չէր ունենա նույնիսկ խնդրել կաթոլիկ եկեղեցուն ազատվել Հռոմի Պապից, ստիպել Հռոմի Պապին հրաժարական տալ միայն այն պատճառով, որ իրեն քննադատությունը դուր չի գալիս, որովհետև բոլոր ազատ երկրներում մենք ունենք տարանջատում, պետության եւ եկեղեցու տարանջատման սուրբ սկզբունքը գործում է։ Եվ այսպես երկու կողմերն էլ կարող են բավականին հաճախ քննադատել միմյանց, շատ լավ պատճառներով։ Բայց մի բան է միմյանց քննադատելը, մի այլ բան միջամտելը եկեղեցու ներքին գործերին։ Վերջինը լիակատար տաբու է։ Չես կարող պնդել, որ ժողովրդավար քաղաքական գործիչ ես եւ նման քայլեր անել։ Who claims to be a democratic politician should ever do that. The Catholic Armenian Church and the Հայաստանի վարչապետը եւ հայ առաքելական եկեղեցին տարբեր մոտեցումներ ունեն Արցախին, հայոց ցեղասպանությանը, հայոց պատմությանը, Հայաստանի ապագային առնչվող կարևորագույն հարցերի վերաբերյալ։ Ինչ հետևանքներ ըստ ձեզ կարող է ունենալ այս տարակարծությունը։ Garakin II is the father of the Armenian nation. Գարեգին երկրորդը հայ ժողովրդի հայրապետն է եւ հայերի ճակատագիրն է լինել առաջին քրիստոնյա պետությունը մոլորակի վրա։ Քրիստոնեությունը հայ ժողովրդի ինքնության նշան է եւ այն պահպանել է հայերին վերջին 1700 տարիների ընթացքում։ Նույնիսկ ամենածանր ճգնաժամի ժամանակ, ինչպիսին է ցեղասպանությունը։ Even in the worst crisis like the genocide. Շատ վտանգավոր է, երբ ինչ-որ մեկը ցանկանում է ծառը կտրել արմատներից, քանի որ այդ ժամանակ ծառը ի վերջո կմեռնի։ Ցավոք, սա վարչապետ Փաշինյանի քաղաքականությունն է, ինչ պատճառներով։ It's very dangerous if somebody want to cut a tree from its roots, because this is when the tree will die eventually, and unfortunately this is the policy of Prime Minister Pashinyan for whatever reasons. But if now he even is siding with President Trump, it's a very dangerous situation. Եվ հիմա նույնիսկ այն, որ նա անցել է նախագահ Թրամփի կողմը, շատ վտանգավոր իրավիճակ է ստեղծում Հայաստանի համար, որովհետև դուք բավականաչափ թշնամիներ ունեք։ Դուք ունեք Թուրքիան եւ Ադրբեջանը որպես թշնամի, եւ նախկինում ձեր բարեկամներն էին Ռուսաստանը եւ Իրանը։ Հիմա երբ անցնում եք նախագահ Թրամփի կողմը, դառնում եք Իրանի թշնամին։ Նկատի ունեմ հետեւյալը, երբ Իրանի վրա հարձակումը եղավ, Թեհրանն ի պատասխան հրթիռակոծեց Պարսից ծոցում Միացյալ Նահանգների բոլոր դաշնակիցներին, Սաուդյան Արաբիայում, Արաբական Միացյալ Էմիրություններում, Օմանում, Քուվեյթում ԱՄՆ բոլոր ռազմաբազաները թիրախավորվեցին։ And well, you know, I don't want any Iranian bomb to fall on Yerevan, but this is the danger. Ես չեմ ուզում որ իրանական որևէ ռումբ ընկնի Երևանի վրա, բայց սա է վտանգը։ Ինչու եք ուզում օտարանալ ձեր հարևան բարեկամից։ Այս պահին չեզոքության քաղաքականությունը շատ ավելի իմաստուն կլինի Հայաստանի համար։ An island of neutrality. And instead of making enemies who are your neighbors and who you need. Դարձեք Շվեյցարիայի նման մի երկիր, չեզոքության կղզի, թշնամիներ ձեռք բերելու փոխարեն, ձեր հարևաններին թշնամի դարձնելու փոխարեն։ Այն հարևաններին, որոնց կարիքն իրականում ունեք, ինչպես Իրանն է։ Մյուս կողմից ձեզ Ռուսաստանը պետք է գազի եւ նավթի համար։ Դրանց գները այս պահին բավական բարձր են, բայց Գերմանիայում նավթն ու գազը կրկնակի թանկ են, քանի որ մենք ունենք ուկրաինական ճգնաժամը եւ այլևս գազ ու նավթ չենք ստանում Ռուսաստանից։ Այսպիսով ես մեծապես վտանգավոր եմ համարում պարոն Փաշինյանի վարած քաղաքականությունը։ Նա ասում է կդառնանք Եվրամիության անդամ։ Ոչ, չեք դառնա։ I see a big danger in the policy of Mr. Pashinyan, who sees the Golden West, and we will become a member of NATO, we will become a member of the European Union. No, you will not. And there's a long line of Եվրոպական մայրցամաքում կա երկրների երկար շարք, որոնք ցանկանում են դառնալ Եվրամիության անդամ։ Սպասողների ցանկը շատ երկար է, եւ նման մոտեցումը պարզապես պատրանք է մի բանի, որը գուցե կարող է տեղի ունենալ հեռավոր ապագայում։ Բայց ո՞րն է այն գինը, որը պետք է վճարեք հիմա։ The price you have to pay might be a war with Iran right now. Հնարավոր է լինի պատերազմ Իրանի հետ հենց հիմա։ Հնարավոր է թշնամանք Ռուսաստանի հետ։
Դուք առանց այդ էլ շրջապատված եք թշնամիներով եւ ստիպված եք վճարել շատ բարձր գին։ Կարծում եմ սա շատ ռիսկային քաղաքականություն է։ Բացի այդ եկեղեցական գործերին միջամտության այս աղմուկով հայ ազգը բաժանելը նրանց, ովքեր չեն հարգում եւ նրանց, ովքեր հարգում են նորին սրբությանը, որը որպես հայ ազգի իսկական ներկայացուցիչ պահպանում է հայկական ինքնությունը։ Ցանկանում է պահպանել հայկական ներկայությունը Արցախում, տուն վերադարձնել այն հայերին, որոնք մի քանի տարի առաջ ցեղասպանության զոհ դարձան Արցախում։ Սա նոր գլուխ է հայոց ցեղասպանության պատմության մեջ, ահա թե ինչ տեղի ունեցավ Արցախում։ Այսպիսով ամենայն հայոց հայրապետն ունի լիակատար իրավունք քննադատելու Փաշինյանի կամ որևէ այլ ղեկավարի քաղաքականությունը, որպես հայ ազգի հայր։ Եվ հայերը պետք է իսկապես ճանաչեն, թե ով է իրենց ընկերն ու հայրը, եւ ով է վտանգավոր փորձեր անում նոր դաշնակիցների հետ, փորձեր, որոնք շատ արագ կարող են սխալ ավարտվել։ Armenians should really recognize who is its friend and father and who is making dangerous experiments with new allies, experiments which can very quickly go wrong. Last question on Turkey. Վերջին հարցը Թուրքիայի վերաբերյալ էր։ Վարչապետը պնդում է, թե Թուրքիան կդառնա մեր բարեկամը։ We have now Not in 1,000 years. They hate you. They have an ideology which is called pan-Turanism. Առաջիկա 1000 տարում ոչ։ Նրանք ունեն մի գաղափարախոսություն, որը կոչվում է պանթուրանիզմ։ Նշանակում է թյուրքական ծագում ունեցող ժողովուրդների միություն, Բուլղարիայի սահմանից մինչև Ուզբեկստան։ And Armenia is in the middle. Armenia is in the way. So they have to swallow Armenia and have to make a part of Azerbaijan or Turkey out of Armenia. And you know what it means. You saw in Artsakh what it means. Եվ Հայաստանն այս քարտեզի մեջտեղում է։ Հայաստանը խանգարում է։ Նրանք պետք է կուլ տան Հայաստանը։ Կփորձեն Հայաստանը դարձնել Ադրբեջանի կամ Թուրքիայի մի մասը։ Եվ դուք գիտեք, թե դա ինչ է նշանակում։ Դուք տեսաք Արցախում, թե դա ինչ է նշանակում։ Այսպիսով Թուրքիան երբեք ձեր բարեկամը չի լինի։ Թուրքիան ձեր բարեկամը կլինի, եթե ընդունի, որ հանցանք է գործել։ Եթե շատ մեծ փոխհատուցում վճարի կատարվածի համար։ Տեսեք, Գերմանիան այժմ Իսրայելի բարեկամն է սարսափելի հոլոկոստից հետո։ Ինչու՞։ Որովհետև մենք ընդունեցինք մեր կատարած հանցանքը եւ մեծ փոխհատուցում վճարեցինք։ Բայց Թուրքիան պատրաստ չէ ընդունել հանցագործությունը եւ փոխհատուցում վճարել։ Այնպես որ Թուրքիան երբեք ձեր բարեկամը չի լինի։ But Turkey is not willing to admit the crime and to pay compensation. So it will never be your friend. Շնորհակալ եմ հարցադրույցի համար։ Շնորհակալություն եւ Աստված օրհնի քեզ։ Դուք դիտում եք իրական Թուրքիա նախագիծը, շնորհակալ ենք ուշադրության համար։